Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիո լսողներին եւ ռադիոդիտողներին, տաղավարում աշխատում է Լիաննա Խաչատրյանը, Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամի հետ համատեղ մենք շարունակում ենք հոգատար պետություն հաղորդաշարը, հիշեցնեմ, որ մենք հարցականով ենք տալիս այս անվանումը, քանի որ շատ հարցերի շուրջ կարծում ենք, որ դեռևս քննարկման կարիք ունենք։ Այսօր խոսելու ենք մոր եւ մանկան առողջության մասին եւ մեր հյուրն է Շենգավիթ բժշկական կենտրոնի գլխավոր բժշկի տեղակալ Երևան քաղաքի գլխավոր մանկաբարձ գինեկոլոգ Ռուսուդան Վարդանյանը։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Վարդանյան, խոսենք մոր եւ մանկան առողջությունից։ Հայաստանում հատկապես պատերազմից հետո շատ ակտիվացան խոսակցությունները դեմոգրաֆիական աճի անհրաժեշտության մասին եւ այս համատեքստում ավելի ակնառու դարձան մոր եւ մանկան առողջության խնդիրները, ինչպես նաեւ մայրանալու իրավունքը կնոջ կողմից, անգամ սա քննարկվեց։ Ինչպիսի մեխանիզմներ են Հայաստանում կիրառվում, որպիսի իրացվի կնոջ կողմից մայրանալու իրավունքը, չնայած մենք չունենք թղթի վրա գրված միգուցե այդ իրավունքի մասին, բայց այդուհանդերձ կարծես թե բոլորս հասկանում ենք, որ ամեն կին ունի այդ իրավունքը։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե պատերազմը շրջադարձային դեր խաղաց, բայց մինչ այդ էլ մենք ունեցել ենք այդ խնդիրը, դեմոգրաֆիկ կոչված խնդիրը, որովհետև վերարտադրողականության ինդեքսը մեր մոտ մինչ պատերազմել բարձր չէր եւ 1.5, 1.6 այդ թվերի վրա էր։ Դա ինչ է նշանակում, որ բարձ վերարտադրողական մեխանիզմներով մենք այսպես կամ այնպես ծերացող բնակչություն ունենք։ Որպեսզի վերարտադրվի գոնե 2 այո։ Այսինքն մենք մինչև պատերազմնել իր սև դերը խաղաց այդ ամենում։ Այնուամենայնիվ, ինչպես մինչ պատերազմ, այնպես էլ պատերազմից հետո էլ ավելի ակտիվ սկսվեցին ծրագրերը, որոնք մաքսիմալ խթանում են ծնելիությունը, որոնք մաքսիմալ հնարավորություն են տալիս կնոջ այդ մայրանալու իրավունքը իրականացնելու։ Նախ եւ առաջ կխոսենք այն ծրագրի մասին, որը մեկնարկեց մի քանի տարի առաջ եւ անպտուղ զույգերին, եթե մինչ այդ տալիս էր հնարավորություն եւ իրավունք սահմանամերձ շրջանների բնակիչներին, զինծառայողների ընտանիքներին, այլ սոցիալական ցուցումներ ունեցող խմբերին, ապա 23 թվականից մենք ունենք ծրագիր, որը սկզբից թույլ տվեց, որ պետական պատվերի շրջանակներում առաջնային անպտղությունով տառապող զույգերը եւ կանայք հնարավորություն ստանան անվճար իրականացնել վերարտադրողական տեխնոլոգիաների կիրառումը, ինչպես հետազոտումը անպտղության պատճառը որոշելու համար, այնպես էլ հետագա քայլերը, այսինքն կլիներ դա ներարգանդային սերմնավորումը, արտամարմնային բեղմնավորման տարբեր ձևերը, այդ ամենը առաջնային անպտղություն ունեցող կանայք կարող էին դիմել այդ ծրագրին։ Ծրագիրը լայնացավ գնալով եւ այսօր երկրորդային անպտղություն ունեցող կանայք եւ ընտանիքները, այդ կանայք էլ կարող են, կանայք եւ զույգերը կարող են օգտվել այդ հնարավորությունից։ Երկրորդային անպտղությունը մի ճշտում, երբ երեխա արդեն ունի կինը, երկրորդ եւ երրորդ երեխային չի կարողանում։ Այո, այսպես կամ այնպես անպտղությունը սահմանվում է ընդհանրապես առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, անպտղությունը որպես այդպիսին ինքը սահմանվում է որպես կանոնավոր սեռական կյանքով ապրող զույգի 1 տարվա ընթացքում չգրանցված հղիությունների դեպքում, այսինքն եթե զույգը 1 տարի ապրում է կանոնավոր սեռական կյանքով եւ չկա հղիություն, մենք ապա դա կարող ենք արդեն սահմանել որպես առաջնային անպտղություն։ Մենք շեմը վերցեցինք, երբ որ 2 տարի չէին հղիանում, որովհետեւ դա պետական ծրագիր է, մենք դրա իրավունքը ունեցել ենք եւ դա խնդիր չէ։ Դրա պատճառով մենք բավականին մեծ շրջանակ վերցրեցինք
առաջնային անպատվությունով տառապող կանայք եւ զույգեր են, չեմ ասում կանայք եւ զույգեր, որովհետեւ կան միայնակ կանայք, որոնք ուզում են մայրանալ եւ նրանք էլ են օգտվում այդ հնարավորություններից։ Երկրորդային անպատվությունը նույնպես սահմանվում է, երբ որ մի երեխայից հետո կամ 1-2, այսինքն երբ որ կինը արդեն ունի երեխաներ, այդ դրանից հետո եթե ինքը ցանկանում է մայրանալ եւ չի ստացում, նույնպես մենք վերցրեցինք այդ 2 տարվա ինտերվալը մենք վերցրեցինք որպես սահմանագիծ։ Նաեւ երկրորդային անպատվության տակ այդ խմբի մեջ նաեւ մտնում են այն կանայք, որոնք հղիացել են, բայց չունեն բալիկ, այսինքն մի ինչ-որ ժամանակ առաջ հղիացել են, վիժումով ավարտվել հղիությունը, վաղաժամ ծննդաբերությունով փաստացի իրենք չունեն երեխա եւ դա նույնպես այդ խումբ կանայք նույնպես ներառվեցին ծրագրին։ Դա 1։ Երկրորդը, ինչը եղել է վաղուց եւ այսօր գնալով պարզապես բարելավվում է հնարավորինս, դա անվճար նախածննդյան խնամքն է եւ անվճար ծննդօգնությունը։ Եթե մենք խոսում ենք նախածննդյան խնամքի մասին, ապա մենք մեկ սահմանափակում ունենք, կարելի ասել մեկ սահմանափակում անվճար պետական պատվի, անվճար հսկվելու կամ պետպատվերից օգտվելու։ Մեր չափորոշիչը ասում է մարզի բնակիչը հսկվում է մարզում, Երևանի բնակիչը Երևանում։ Եթե մարզի բնակիչը չի ցանկանում մարզում հսկվել, ապա այդ դեպքում ինքը Երևան քաղաքում հսկվում է վճարովի հիմունքով։ Դա խոսքը գնում է առանց բարդությունների, པարզ ցածր ռիսկի հղիությունների մասին։ Եթե կինը, որը բնակվում է մարզում, ունի այս կամ այն խնդիրը, ապա ինքը ուղեգրման կարգով պետական պատվերի սահմաններում կարող է ուղեգրվել Երևան քաղաքի 3-րդ մակարդակի ծննդատներին կից կանանց կոնսուլտացիա, որտեղ ինքը կհսկվի նույնպես պետական պատվերի սահմաններում անվճար։ Դրա մեջ մտնում են անվճար համակարգով, ուրեմն հսկողության պարագայում մենք ունենք ցածր ռիսկի հղիներ, բարձր ռիսկի հղիներ։ Ցածր ռիսկի հղիներին իհարկե ավելի քիչ քանակով հետազոտություններ են արվում, որտեղ իրանք ցածր ռիսկի հղիներ են։ Այս կամ այն կերպ հղիությունը դա հիվանդություն չի, դա ֆիզիոլոգիական process է։ Բայց այն հղիները, որոնք մենք կանխատեսում ենք խնդիրներ կամ իրանք ունեն որոշակի կյանքի պատմություն, որը մեզ ստիպում է իրենց ներառել բարձր ռիսկի խումբ, ապա իրենք ավելի լայնածավալ են հետազոտվում։ Նաև որպես այդ հետազոտությունների ճշգրտությունը եւ որակյալ բուժօգնություն ստանալու գրավական որոշակի փոփոխություններ իրականացվեցին, որի շնորհիվ 24 թվականի վերջից մենք արդեն իրավունք ունենք իրականացնել պետական պատվերի սահմաններում նոր հետազոտություններ։ Դա վահանաձև գեղձի տիրեոտրոպ հորմոնի, տանիժ հորմոնի, տիրեոտրոպ հորմոնի հետազոտությունն է։ Դա ուրեմն Հայաստանը բավականին տարածված խնդիր է, չէ՞, հատկապես կանանց շրջանում։ Այո, դա տարածված խնդիր է, որովհետև մենք այսպես կամ այնպես յոդ դեֆիցիտ երկիր ենք։ Այո, յոդի դեֆիցիտի խնդիրը աղի յոդացմամբ որոշակիորեն լուծվել է, բայց այնուամենայնիվ խնդիրները կան։ Հաջորդ սկրինինգային ծրագիրը, որը ամբողջ աշխարհում ընդունված է եւ ի շնորհիվ մեր բարեփոխումների այսօր մեր համար հասանելի է, դա ուրեմն գեստացիոն դիաբետի սկրինինգային ծրագիրն է, գլյուկոզը տոլերանտ այսպես կոչված թեստն է, որը ի հայտ է բերում գեստացիոն դիաբետով տառապող կանանց։ Երրորդ հետազոտությունը, որը շատ կարևոր հետազոտությունն է, դա B խմբի բետա հեմոլիզիկ ստրեպտոկոկի հետազոտությունն է։ Ես այդ ամեն ինչի ինչ ասում սկրինինգայինի մասին։ Ինչ է սկրինինգը? Սկրինինգը դա բոլոր հղիների համար հասանելի եւ իրականացվող հետազոտությունը, որի շնորհիվ դուրս է գալի այն խումբը, որում ում մոտ հայտնաբերվում է այս կամ այն շեղում եւ արդեն այդ ավելի պակասած խումբը դառնում է արդեն բուժման բուժական միջոցառումների եւ բուժման ենթակա խումբ։
այս ամբողջը անվճար ծառայությունների, ռիսկի խմբի համար։ Այն որ ես ձեզ ասեցի, որը 24 թվականի վերջից եղավ, դա բոլորի համար է։ Տիկին Վարդանյան, իսկ ձեր դիտարկումներով, այսքան այս ամբողջ ծրագրերը մտցվել են եւ կանայք օգտվում են, ռիսկի խմբի կանանց թիվը աճել է մեզ մոտ, թե չէ։ Գիտեք, հաշվի առնելով նաեւ որ դիագնոստիկան էլ է ավելի հստակ։ Գիտեք, շատ այսենց խրտին հարց ասենց ես ասեմ։ Ուրեմն կա տեսակետ, որ քանի որ ավելի լավ ենք ախտորոշում, դրա համար իրենք շատացել են։ Այսինքն, եթե մենք չանեինք այդ ամենը, իրանք նույնպես կտարապեին այդ խնդիրներով, պարզապես մենք դա չէինք ախտորոշելու եւ որպես խնդիր արդեն եւ չէինք արձանագրելու դա մեկ տեսակետն է։ Երկրորդ տեսակետը նա է, որ այո, առողջական ուրեմն առողջությունը այնքան լավը չէ, հա, եւ կարծիք կա, որ այսպես ասենք, ով է հիմա ծննդաբերում 90-ականների երեխաները, սերունդները, պլյուս ծննդաբերության տարիքն է բարձրացել։ Այո, մի քանի գործոն կա։ Դա մենք հիշում ենք մեր սև ու մութ տարիները, հա, մենք ունենք դրա, միգուցե մենք չենք արել Հայաստանում այդ հետազոտությունները, բայց բազմաթիվ հետազոտություններ են արվել, որոնք ցույց են տվել, թե այդ իրավիճակում Կաթի փոշով մեծացած երեխաներ են։ Լույսը, ինչի ենք մենակ դա վերցնում, լույսը էլեկտրականություն չենք ունեցել։ Մի խոսքով, անցել ենք այդ ճանապարհը, գոյատևել ենք, վերապրել ենք ու շարունակում ենք ապրել, վատ բանը չենք հիշում, գնում ենք դեպի լավը, հա, բայց փաստացի, հիմա այդ սերունդն է ծննդաբերում։ Նոր կամած 2000-ականներն են գալիս, երբ որ կյանքը արդեն լավացավ, արդեն փոփոխություններ ունեցանք եւ այլն։ Հա, ասենք այդ տեսանկյունից եթե նայենք, այսինքն ունենք երիտասարդացել են, հետաքրքիր է նաև, որ հիվանդությունները երիտասարդացել են։ Հա, դա կարծես ամբողջ աշխարհում դա կա, այո։ Մի քիչ շեղվեմ միգուցե, այսօր շատ տարածված հիվանդություն էնդոմետրիոզ երիտասարդացել, ասում են ինչու է երիտասարդացել։ Երիտասարդացել է, որովհետև դա ես անվանում եմ սոցիալական էվոլյուցիա, որովհետև նախկինում 15-16 տարեկանից սկսում էին հղիանալ ծննդաբերել, կրծքով կերակրման շրջանը ավելի երկար էր, շատերը չէին, որ նորից տեսնում էին դաշտաններ, նորից հղիանում էին, ունենում էին ավելի շատ երեխա ու ամբողջ իր կյանքի ընթացքում տեսնում էր մոտավորապես 150 դաշտան, 150-ից օրինակ 200, այսօր փոխվել է կյանքը 15-16 տարեկանում զարգացած երկրներում չեն ծննդաբերում, հա, ավելի է ուշացել, հա, մեր շեմը, նախ 27-ն է հիմա կարծեմ 26-27-ը, հա։ Տեսեք, դա կերակրման շրջանը կրճատվել են, կրծքով շատ քիչ են կերակրում, անգամ եթե կերակրում են, դրա աշխատանքները արվում են եւ բավականին հաջող։ Ես օրինակ որպես պրակտիկ մանկաբարձ գինեկոլոգ տեսնում եմ, որ իմ մոտ ծննդաբերած կանանց, իմ կողմից հսկված կանանց երևի 2-3%-ն են, որ չեն կերակրում կրծքով։ Մնացածը պրակտիկորեն բոլորը իրենք կերակրում են, դա քարոզչությունը շատ լավ աշխատում է, այո, շատ լավ աշխատում է եւ ասենք, բայց միևնույնն է, աշխատում են, մի խոսքով կրճատվում է, այդ ժամանակաշրջանը կրճատվում է, այսօր մոտ 450 դաշտան են, եւ ինտերվալն էլ կա, ինտերվալն էլ է երկարել, 400 միջինում 450 դաշտանի պարագայում հորմոնալ փոփոխությունները 3 անգամ եւ այն հորմոնների ավելցուկը բերում է որոշակի փոփոխությունների, դրա համար հիվանդությունները որոշակիորեն երիտասարդանում են, որովհետև սենց ասենք բնությունը նախատեսել է կնոջ դաշտանային ցիկլը որպես նախապատրաստական փուլ հղիության, չկա հղիություն, հորմոնները միշտ չէ որ բնականon իջնում են, հետ են գալի իրենց բազային մակարդակին եւ իրենց 90 դիցուկ 95% դրականից, այն 5%-ը կամաց-կամաց բացասականը կամաց-կամաց սկսում է կուտակվել։ Կուտակվում են էստրոգենները, իրա բացասական էֆեկտն են ունենում կնոջ օրգանիզմի վրա։ Որպես օրինակ եմ ասում, չեմ ուզում ռադիոլսողին ծանրաբեռնել թերմիններով։ Հիվանդությունները երիտասարդանում են։ Դա մենք նաև դիագնոստիկ միջոցառումները, որոնք իրականացվում են, իրանք ավելի թիրախային են դառնում արդեն եւ ավելի թիրախային են խումբը առանձնացնում։
Իսկ մահացության վերաբերյալ ինչ կասեք։ Մայրական մահացության վերաբերյալ։ Մայրական մահացության հետ կապված։ Քանի որ փոքր երկիր ենք, ընդհանրապես ցուցանիշները մահացության իրանք հաշվարկվում են 100,000-ից, այո, հաշվարկով, հա, կամ դա կլինի այլ մահացությանը 100,000 ընդհանուր պոպուլյացիայի, սա ծննդաբերածների 100,000, քանի որ մեր մոտ միջինը 33, 34, 32, այսինքն մենք ցուցանիշը հաշվում ենք 3 տարվա կտրվածքով։ Եվ իհարկե ունենք որոշակի առաջընթաց։ 19-21 թվականը մեր ցուցանիշը եղել է 100,000 ծննդաբերությանը 33 մահ։ Իհարկե իր բացասական դերը խաղաց կովիդը։ Երբ որ մենք արդեն համեմատում ենք 22-24-ը, ապա մեր ցուցանիշը կրկնակի նվազում է 17-9, որը լավ ցուցանիշ չէ, ես չեմ ասում, որ նա լավն է, բայց կտրուկ նվազում կա այդ ցուցանիշը։ Որն է այն, հասկանալի է, որ 0-ի չես հասնի, բայց ասենք այդ միջազգային լավագույն ցուցանիշը, որին մենք ձգտում ենք։ Իհարկե մենք պետք է ձգտենք սկանդինավյան երկրների ցուցանիշներին, որոնք 2, 3, մեկ քանիս, դա անհասփառկի ճամփա է այսօր։ Ես համարում եմ, որ եթե մենք դաժան չհնչի, որտեղ էլ տեղի չունենա մայրական մահացությունը, մայրական մահը, որ մեր երկրի որ ծայրում էլ չլինի կամ քաղաք Երևանում լինի, դա ցավա բոլորիս համար։ Լինենք բժիշկ, լինենք չլինենք բժիշկ, դա ցավա։ Եվ դու քեզ ոնց որ չճանաչելով չիմանում, անգամ դու էլ ես քեզ ինչ որ մեղավոր զգում, որ միգուցե ինչ որ առողջապահական ծրագրերի ավելի լայն ուրեմն տարածումը, ավելի լավ ուսուցումը եւ այլն, միգուցե դա գրավական լիներ, որ նման դեպքեր, բայց մեր երկրի համար, եթե մենք տարիներ ենք ունեցել, որ շատ քիչ ենք ունեցել, ասենք, մայրական մահացության դեպքեր, եւ իմ կարծիքով իհարկե այն երանելի թվերը 100,000-ին 2, 3, բայց 7-10 այդ ցուցանիշը, դաժան ցուցանիշը վախենում ես ասես, այսինքն ձգտում ես, որ մեկը Չէ, դե հասկանալի է, որ իդեալականը 0-ն է։ Հասկանալի է, որ իհարկե իդեալականը 0-ն է։ Իդեալականը 0-ն է, բայց հասկանալով մենք այս ցուցանիշը պետք է կրկնակի առնվազն նվազեցնենք, կրկնակի։ Իսկ նայեք, խոսում ենք նախածննդյան այդ խնամքի վերահսկողության, խնամքի մասին, բայց եւ այս թեմայով էլ շատ մայրերի հետ եմ զրուցել, բազմիցս, որ մենք թերևս գոնե իմ գնահատմամբ երկրում ունենք հետծննդյան մայրական խնամքի կարիք խնդիր, որովհետև շատ հաճախ երեխային մոր հետ ճանապարհում են ծննդատնից, հետո երեխայի ետևից գալիս է, հա, տարածքի մանկաբույժը, ստուգում է մոր հատկապես հոգեկան առողջությանը, կարծես թե չեն անդրադառնում գոնե պոլիկլինիկայի մակարդակով, եւ եթե մայրը ինչ որ հատուկ ընդգծված գանգատ չունի, որով ինքը կվերադառնա հիվանդանոց, ինքը կարծես թե վերահսկողությունից դուրս է գալիս, մինչդեռ որոշ խնդիրներ երևի դուք էլ կփաստեք, ողը 1 տարի անցել իրենց զգացնել տան։ Այստեղ բացեր ունենք։ Գիտեք, եթե մենք նայենք թղթին, թուղթը ասենք թե մեր չափորոշիչները պահանջում են հետծննդյան հսկողություն եւ մենք մանկաբարձ գինեկոլոգներս պատասխանատու ենք 42 օրվա համար։ Տեսեք, խնդիրի դեպքում այո, մենք պատասխանատու ենք եւ դա նույնպես պետական պատվերի սահմաններում է, դա չենք մանանում, եթե խնդիր չկա, դա արդեն այո, գոնե 1 այց հետծննդյան շրջանում պոլիկլինիկական մակարդակում դա պետք է լինի։ Օրինակ այն բուժ հիմնարկը, որտեղ ես եմ աշխատում, մենք իրականացնում ենք դա։ Մենք դրա խնդիրը չունենք, ինչ տեսակետից, որտեղ մեր հղիները ոչ միայն խնդիրի դեպքում են մեր հսկողության տակ, այլ մենք այդ 42 օրվա ընթացքում այդ հսկողությունը իրականացնում ենք։ Հոգեբանականը դա շատ կարևոր է։ Դա կարևոր է ոչ միայն հետծննդյան շրջանում, դա շատ կարևոր է ամբողջ հղիության ընթացքում, հղիությունից առաջ այդ պերինատալ հոգեբանի կարիքը բոլորս ունենք ցանկացած դա լինի
մարզային ծննդատուն եւ կանանց կոնսուլտացիա, դա լինի Երևան քաղաքի լավագույն 3-րդ մակարդակի բուժհաստատություն, մենք բոլորս եւ նաեւ մեր բուժառուները, դա մասնագետներ, իսկ պերինատալ հոգեբանությունը դա հոգեբանության մեկ առանձին ճյուղ է, այո, եւ այսպես ես ասեմ, ուրեմն ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը եւ այլ հետաքրքրված կազմակերպություններ իրանք անում են ինչ-որ ծրագրեր, որոշակի ծրագրեր, որ այդ պերինատալ հոգեբանի ինստիտուտը հնարավորինս ներդրվի մեր կանանց կոնսուլտացիաներում։ Դες այսպես ասեմ, այս ամեն ինչ որ մենք ասում ենք պետության կողմից, դա մեծ դեր ունի իհարկե առողջապահության նախարարությունը։ Այս վերջի մի քանի տարվա ընթացքում առողջապահության նախարարությունը նախաձեռնությունները առաջարկել եւ հասել նրան, որ պետական բյուջեից գումարները հատկացվեն, որովհետև այդ ծրագրերը, որ մենք ասում ենք անվճար, այո, իրանք անվճար են պացիենտի համար, բուժառուի համար, հղիի համար, կնոջ համար։ Չէ, հասկանալի է, որ հարկերով են մեր բոլորիս, այնպես է։ Այո, բայց դա ամեն ինչը գալիս է իհարկե պետության ֆինանսավորումը, ոչ անվճարը մենակ ուրեմն թակարդում պանիրը ոչ մի ինքը ամեն մի գործողություն իր արժեքը ունի։ Այո, պացիենտի համար, բուժառուի, հղիի համար դա կարող է, ոչ թե կարող է դա անվճար է, բայց այդ ամենը նախաձեռնությունները շատ են։ Պարզապես մեզ իհարկե այդ աջակցությունը շատ եւ շատ կարեւոր է։ Ինչ որ ասեցի, որ մենք ռիսկի խմբի համար նախածննդյան սկրինինգները ներդրեցին 20 թվականից ավելի լայնածավալ, եթե մինչ այդ պետությունը մեզ թույլ էր տալի մենակ ուլտրաձայնայինը ավելացրեցինք բիոքիմիականը, ռիսկի խմբի համար ավելացրեցինք հակաֆոսֆոլիպիդային սինդրոմի, հակաֆոսֆոլիպիդային համախտանիշի դիագնոստիկան, ավելացրեցինք ժառանգական թրոմբոֆիլիաների հետազոտությունը ռիսկի խմբի համար, ինչը շատ կարևոր է, թույլ ենք տալի պետության կողմից անվճար անել միայն այն տրոմբոֆիլիաները, որոնք ցուցված են, որոնք ապացուցահեն են, այսինքն մենք ոչ պետության վրա ենք բեռ ավելացնում, ոչ էլ պացիենտի վրա, որտեղ այդ բոլոր ժառանգական տրոմբոֆիլիաներից միայն մի քանիսն են, որոնք հստակ ապացուցված է, որ ազդում են հղիության ելքի վրա կամ հղիության ընթացքի վրա։ Ինչպես նաև մենք հնարավորություն ստեղծեցինք, ճիշտ այս ինչ որ ասում եմ ռիսկի խմբի մասին, այդ 20 թվի բարեփոխումը։ Տեսեք, մենք ոնց որ փուլերով գնանք, ունեինք նախածննդյան հսկողություն անվճար ռիսկի ցածր խումբ, то есть առողջ եւ ռիսկի բարձր խումբ, 20 թվականին լայնացրեցինք հետազոտությունները, ավելացրեցինք 24 թվականին արդեն սկրինինգային ամբողջ կողորտի համար, ամբողջ խմբի համար հղիների ավելացրեցինք այդ հետազոտությունները։ 3 շատ կարևոր, որոնք աշխարհում սկրինինգ են շատ վաղուց։ Այսինքն այդ բոլոր քայլերը գնում սանավիացիայի հարցն է բարելավվել, նաև նախարարության կողմից որպես նախաձեռնություն 3-րդ մակարդակի ծննդատների բժիշկները գնում են մարզ եւ մարզային բժիշկներին ներկայացնում են նորությունները, արձանագրությունները, ուղեցույցները, մեթոդական աշխատանք են իրականացնում, ել չասեմ, որ այդ կցագրումը կա, հա, որ մարզն է կցված, որ ծննդատանը, չասեմ, որ Երևանի այդ 3-րդ մակարդակի ծննդատները այդ մարզի ծննդատների հետ ունեն ուղիղ կապ, այսինքն դա ոչ միայն նախարարության նախաձեռնություն է, այսինքն ինչ որ մարզ կցված է ինչ որ 3-րդ մակարդակի ծննդատան եւ ծննդատունը մարզային բժիշկների վերապատրաստման պես զբաղվում։ Այո, միգուցե դեռևս ՇՄԶ-ների հարցը չկա, հա, շարունակական մասնագիտական զարգացման ինչ որ բալեր չկա, բայց դրա վրա էլ որոշակի գումար ծախսվում, տրվում են աշխատավարձ այդ բժիշկներին եւ այլն, այսինքն նույնպես նախարարությունը դրան է նպաստում։
Գնում ենք դեպի ապահովագրական բժշկություն։ Այդ ճանապարհի ընթացքում նույնպես մշակվել են արձանագրություններ, ունենք ուղեցույցի հիման վրա արձանագրություններն են մշակվել, որոնք հստակ ցույց են տալի, թե բժիշկը որ քայլի հետևից պետք է անի եւ որ հետազոտությունները պետք է անեն։ Աստծո հաջողությամբ 2 տարի անց արդեն կմտնենք ապահովագրական բժշկության դաշտ, հուսամ, որ ավելի կբարելավի մեր բնակչության առողջությունը։ Իհարկե այստեղ էլ հասանելիության հարց կա։ Հա, կա։ Այստեղ էլ հասանելիության հարց կա, որը արդեն ինձ թվում է սոցիալական խնդիրներով արդեն զբաղվող մասնագետների խնդիրն է։ Ես մի այսպիսի հարց եմ ուզում տալ, հասկանալի է, որ ստատիստիկա դժվար օրինակ ձեր ձեռքի տակ, բայց գոնե ձեր անձնական դիտարկումներից, որոնք են այն հիմնական խնդիրները, որոնք ունենում են ծննդաբերող կանայք Հայաստանում, այսինքն այն հիմնական բարդությունները, որոնք են Հայաստանում։ Հիմնական, ուրեմն, պատճառներից դա մահացության, դա հետծննդյան արնաուսություններն են, դա էքստրագենիտալ, այսինքն արտասեռական հիվանդություններն են, քրոնիկ, այն որ մենք ասում ենք կանայք ավելի ուշ տարիքում ծննդաբերում են, նաև ինչքան կինը մեծանում է, այնքան իր սոմատիկ, այսինքն արտասեռական հիվանդությունները կարող են գլուխ բարձրացնել, իհայգալ եւ գլուխ բարձրացնել, այսինքն այդ էքստրագենիտալն է, հիպերտենզիվ խանգարումներն են, ճիշտ է։ Պետք է ասել, որ տարիների ընթացքում հիպերտենզիվ, այսինքն գերճնշման հետ կապված խնդիրները որպես մահացության պատճառներ բավականին նվազել են, ինչպես նաև պրակտիկորեն հասել են 0-ի թրոմբոէմբոլիկ բարդություններով պայմանավորված մահացությունը։ Հետծննդյան արնաությունը եւ արտասեռական հիվանդությունները դեռևս իրանք են կազմում այդ առաջնային հատվածը, բայց դրա հետ էլ ենք աշխատում, դրա վրա էլ ենք ուրեմն մեծ գործ է արվում։ Նաև շատ հետաքրքիր ծրագիր ունենք կեսարյան հատումների հետ կապված։ Մենք խոսեցինք դեմոգրաֆիայի մասին, վերարտադրողականության ցուցանիշի մասին, որը մենք ասում ենք 2 ենք ուզում, 2 գոնե 2.1, 2.2 որ ունեն, բայց տեսեք, կեսարյան հատումը ունի որոշակի սահմանափակում, այսինքն 4-րդ կեսարանից հետո այ 5-րդ կեսարանը դառնում է բավականին հարցական եւ մեր այսօրվա գործող ուրեմն նորմատիվ ակտերով 4-րդ կեսարանից հետո մենք պարտավոր ենք առաջարկել ամլացում վիրաբուժական անգամ մենք պարտավոր ենք առաջարկել կհամաձայնի կինը թե ոչ ընտանիքը ամուսինները բայց 4-րդ կես այսինքն որտեվ իր կյանքի ռիսկերը իր արդեն բարձրանում են ամեն հաջորդ հղիության հետ դա նախ կեսարյան հատումները եթե սենց ունենում են 2 երեխա են ունենում ասում են վիրահատություն է ես էլ չեմ ուզում այսինքն դա բաց կեսարյան հատման որոշակի բացասական հատված նաև կեսարյան հատումը հանդիսանում է այդ մեր խոսացած երկրորդային անպտղության հիմնական պատճառներից մեկը երբ որ կարող են առաջանալ ուրեմն կպումներ մեխանիկորեն ուրեմն հնարավորություն չլինի բեղմնավորման արգանդափողերում կարող են կարի հետ կապված, սպիի հետ կապված կարող են լինել բարդություններ, այսինքն այդ ուղղությամբ պետությունը նույնպես անում է ծրագիր։ Մենք արել ենք մի հետազոտություն, որով մենք փորձել ենք բարձել պատճառները եւ ես մասնակցել եմ այդ հետազոտությանը, որը փորձել ենք գնահատել եւ սոցիալական բաղադրիչը եւ բժշկական զրույցները ֆոկուս խմբերում զրույցներ եղան մամաների հետ, դա մենք չէինք անում, բժիշկներ չէինք, դա սոցիոլոգիական ուրեմն ուրեմն NGO էր անում, հասարակական կազմակերպություններ անում, ինքը մամաների հետ ծննդաբերած եւ այլն ֆոկուս խմբեր որպես իրենք էին զրուցում, մենք զրուցում էինք բժիշկների հետ եւ փորձեցինք բարձել պատճառները Դա կեսարյան հատման պարագայում դա համաճարակա ամբողջ աշխարհում երկրներ կան, որտեղ հասել է 70 քանի 80%-ի բանտենտ երկրներ,
դա իրենց ինչպես ասած իրենց գործն է բայց մեր երկրում մենք այսօր որդեգրել ենք կեսարյան հատումների նվազեցման քաղաքականություն եւ ունենք հաստատված ուղեցույց թե ինչպես վարել հղիությունները երբ որ կինը արդեն ունի սպի արգանդի վրա որ դեպքերում մենք կարող ենք այդ կանանց թույլ տալ ծննդաբերել բնական ճանապարհով նախարարությունը իր կողմից պետական ատյանները իր կողմից նաև խրախուսել են այդ բարեփոխումը ծրագրից բացի մենք այսօր ունենք նաև ֆինանսական խրախուսում երբ որ այդ ծննդաբերությունները ֆինանսավորվում են նույն չափ համարը ինչպես կեսարյան հատումը այսինքն դա էլ է բավականին լուրջ խթան նրա համար որ մենք այդ կանանց ով որ ունի ցուցում չունի հակացուցում բնական ճանապարհով ծննդաբերելու թույլ տանք նաև իրենք նորից ծննդաբերեն իսկ հակառակ ուղղությամբ Տիկին Վարդանյան որովհետև այս հարցի շուրջ բավականին հենց վերջերս թեժ քննարկումներ տեղի ունեցան սոցիալական ցանցերում որովհետև այստեղ կա նաև իրավունքի հարց որովհետև կան կանայք ովքեր ասում են գիտեք մենք ես չեմ պլանավորում շատ երեխա եւ ես չեմ ուզում քաշեմ ցավեր հա ժողովրդի լեզվով ասած ինչի է ինձ պետությունը զրկում կեսարյան հատում ունենալու իրավունքից եթե ես ասենք թե չունեմ ցուցում կեսարյան օքեյ անցնենք ուրեմն պետությունը հակադարձենք որպես ես որպես մասնագետ հակադարձեմ պետությունը տվել է հնարավորություն ցավային էպիդուրալ ցավային այսինքն ցավային այդ բաղադրիչը հանելու էպիդուրալ ցավազրկումը այսօր Հայաստանում անվճար է այսինքն այդ ցավ քաշելու գաղափարը այստեղ դուրս է գալիս որտեղ էպիդուրալ ցավազրկումը այսօր անվճար է դա որպես հակադարձ եթե մենք դա ենք ասում գիտեք ինչպես կեսարյան հատումը մեկ բաժակ ջուր չէ ես էլի եմ ասում հաջորդ քայլերը այո այսօր այդ կինը ասում է որ ինքը չի ուզում երկու երեխայից ավել բայց կյանքը այսօր այնքան փոփոխական է եւ բարդ գիտեք ինչքան քանի զույգեր են եկել պատերազմից հետո որոնք կապել էին իրենց փողերը ու հələ այն տարիքում էին որ կարող էին ունենալ երեխաներ ովքեր ունեին զոհված զավակներ եւ հնարավորությունը դրա չունեին միգուցե դա էլի եմ ասում դաժան համեմատական եմ անում բայց կեսարյանը մեկ բաժակ ջուր չէ այո մեզ եթե ինձ եք հարցնում ինձ ծննդաբերելը մեկ բաժակ ջուր չէ հասկանալի է բայց նկատի ունեմ այո ես չեմ այդ կանանց չեմ մեղադրում ես այդ կանանց հետ փորձում եմ տանել այդ աշխատանքը հա ես էլ ունեմ կանայք որոնք խիստ եւ կտրուկ եւ առանց քննարկելու ասում են ես չեմ ծննդաբերելու որոշ կանանց ես հետ եմ համոզել եկել են ծննդաբերել են ես միշտ ասում եմ եկեք տեսնենք եթե դուք չունեք բացարձակ հակացուցում բնական ճանապարհով ծննդաբերելու եկեք փորձենք գիտեք ոնց այդ բայց ի նկատի ունեմ եւ եւս դա որպես բարդություն մեկը որ ասացի դա երկրորդային անպտղությունը տարբեր պատճառներով նաեւ այդ այն կանայք որոնք գնում են այդ ռիսկի 3-րդ 4-րդ երեխաներ շատ հաճախ մենք ունենք ընկերքի սերտաճման ընկերքի հետ կապված շատ լուրջ խնդիրների երբ որ այդ բնական հղիությունն է հա բայց նորմալ հղիացել այդ անպտղություն տեղի չկա բայց քորեոնը ինքը կպնում է սպիի շրջանում պլացենտան այդտեղ է հայտնվում աճում է դեպի սպի անցնում է դեպի միզապարկ շատ չեն այդ դեպքերը բայց այդ կանայք այդ որ ասում ենք արնահոսություն այրանք ամենաբարձր ռիսկի խումբն են հայրական մահացության այո բնական ճանապարհով ծնունդնել խաղապար չէ այո կարող է ունենալ հետևանքներ բնությունը ինքը մենք միշտ պետք է հիշենք ես այնպես չէ որ ես կտրուկ դեմ եմ կեսարյան հատուներ բայց ես երբ որ կինը
ասեմ ձեզ, այդ ֆոկուս խմբերում, երբ որ հարցնում էին կանանց, ով որ ուներ փորձ եւ ծննդաբերության եւ կեսարյան հատման, հարցին երրորդ ոնց կուզենաս ծննդաբերես, ավելի բարձր տոկոս կանեք, ասում էին բնական։ Այն կանանց ֆոկուս խումբը, որը համ ծննդաբերել է, համ ասենք երկրորդը գնացել է կեսարյանը, այդ խումբը ուներ նման հրապարակված աշխատանքը, մակի ուրեմն կայքում դրված է ազատ հնարավոր է այդ ներբեռները, այսինքն այդ կանանց հետ երբ որ դու զրուցում ես, իրանք այդ նկատառում ունեն, ասում եմ ես բան կանեի։ Ճիշտ է, կան նաև կանեք, որոնք ասում են չեմ ծննդաբերել, չեմ էլ փոշմանում, չեմ էլ Գիտեք, այստեղ ինձ թվում է նաև իր դերն է խաղում նաև այդ մթնոլորտը, այո, որում ծննդաբերում են կանայք, որովհետև շատ հաճախ հենց այդ կեսարյան թե բնական թեմաներից, երբ որ խոսում ենք Հայաստանում, շատ արագ թեման փոխվում է դեպի բուժանձնակազմի վերաբերմունք։ Այս նկատել եմ կանայք, ովքեր ունեցել են լավ փորձ, թե վերաբերմունքի, թե բժիշկի հետ հարաբերությունների, պրոֆեսիոնալիզմի, նրանք խնդիր չեն տեսնում, հա, նրանք իսկ կանայք ովքեր չեն ունեցել այդ լավ փորձը, ասում են լավ էր, ես քնեի, հերնեի, ոչ մի բան չտեսնեի, դա էլ է, չէ, Հայաստանում որոշակի խնդիր։ Ինչ որ բաներ արվում է այս ուղղությամբ, հա։ Դա էլ է ցավոտ կետ, այսպես դες ասեմ, դա ցավոտ կետ այդ վերաբերմունքի հարցը։ Ու գիտեք ոնց դա մենակ մենք չենք։ Հա։ Դա հայկական Ես օրինակ ռուսական շատ հոդվածներ եմ կարդացել նույն խնդիրների։ Ենթադրում եմ, որ ամբողջ աշխարհում է։ Խնդիրը ամբողջ աշխարհում է։ Չեմ իմ դերը գերագնահատում։ Ես ունեմ պացիենտներ, որոնք այսօր ինչպես է, չէ, այդ տրենդը կա դրսում ծննդաբերել եւ այլն։ Ունեմ պացիենտներ, որոնք լինելով դեռ Հայաստանի քաղաքացի, բնակվելով Եվրոպայում, եկել են ինձ մոտ երկրորդ, երրորդ երեխաներին Հայաստանում ունենալու։ Այսինքն կան հարցեր, որոնք հարազատ հոգի, ոնց որ մայրենի լեզու, այդ ամեն ինչը շատ մեծ դեր ունի։ Հա, շատ կարևոր է կոմֆորտի մեջ կոմֆորտը, հա։ Ունեցել եմ օտարերկրյա պացիենտներ, որոնք եկել են, որտեվ ինձ խորհուրդ է տվել մեկ այլ իրենց ընկերուհին ու ինքը հարցել է, դուք այսինչ բանը անելու եք, ինքը ասել է, որ դուք ինձ գրկել եք, ասում, հա, պետք է, տեսել եմ, որ դրա կարիքը կա, ես գրկել եմ, հա, մի խոսքով, որպես օրինակ չշեղվելով, օրինակ, տկինը եկավ, ծննդաբերել էր, ազգությամբ ռուս էր, ծննդաբերել էր Ռուսաստանում, եկավ ասեց, ուզում եմ այսենց կետերը դրեց, ասի այո, այս կետն եմ ուզում, այս կետ եմ ուզում, այսպես եմ ուզում, այսպես եմ ուզում, ասում եմ, օքեյ։ Ես համարում եմ, որ չնայած որ ես իմ մայրենի երկրում եմ ծննդաբերել, այնուամենայնիվ ինձ սխալ են, չգիտեմ, էպիդուրալը սխալ ժամի են դրել, սա այսպես չէր, երեխային ուշ են դրել կրծքից։ Մի խոսքով, ոնց որ ամեն ինչը իր մոտ բան էր։ Բայց ես ոնց նայեցի, եթե նայենք կողքից, այն ինչ որ ինքը պատմում էր, բնականում ծննդաբերության ընթացքը առաջնածին է, եկել է, ընդունել են, ջրերը գնացել է, ընդունել են, ինչ կա։ Բայց հասկանում եք, այդ պահը իր մեջ ոնց որ ինչ-որ կասկած առաջացել։ Սպասելիքները, իրականությունը, հա։ Այդ լրիվ ցանկը ես ուսումնասիրեցի, այստեղ մի երկու կետ կա, որի հետ չեմ կարող համաձայնել։ Ժամանակը եկավ, ասեցի, երբ որ ինքը արդեն զանգահարեց, ասի դուք գնացեք ծննդատուն, զանգեցի իմ գոլեգաներին, ասեցի խնդրում եմ ուշադիր, բայց մինիմալ ամուսին ուզում եմ մասնակցի, որևէ խնդիր չկա, ինչ են ուզում, ես որպես օրինակ եմ բերում մեր ծննդատանը բոլոր ծնարանները ուրեմն անհատական են եւ ուզում է դուշ ցնցուղի տակ խնդրեմ ցնցուղի տակ մի խոսքով գալիս եմ իմ համար սենց անսպասելի տեսարան գալիս եմ ասում եմ վայ բա մեր աղջիկը ուր է սենց մտնում ասում եմ բացվում է ուրեմն դուռը տեսնեմ ինքը գնդակի վրա նստած է կիսամերկ օքեյ եւ այդ ցնցուղը ամուսինը պահում է մեջքին գիտեք այնքան པարզ բան է ինքը այդպես է պատկերացրել եկեք թողնենք մեր կանանց այն ինչ որ իրենց վնաս չի եկեք մի քիչ լինենք մի դուրս գանք այդ կարծրատիպերից դուրս գանք
ասի հա, բայց այն պահին, երբ որ ինքը արդեն ասեց, որ մենք ոնց որ այն պահնա, որ ուզում է երեխան դուրս գա, ասի կներես, գետնին չենք ծննդաբերելու։ Կներես, բայց դեպք եմ ունեցել, նույնպես այդ ուզում եմ գնդակ, ուզում եմ հատուկ աթոռ, ուզում եմ ասում եմ, խնդիր չկա։ Ու զանգում է ինձ այդ կինը, երկրորդը առաջինը ուրիշ տեղ էր ծննդաբերել, երկրորդը մեր ծննդատանը, երրորդը պատրաստվում է ունենալ, զանգում է, ասեց ես ամենավերջի պահին եմ գալու, ասի գիտես ամեն ինչ լավ է, բայց եռածին ես զանգահարում է, ձայնի արդեն հասկանում եմ, որ ինքը դժվար հասցնի, ասում եմ շտապ ծննդատուն ու այնպես է որ գիշերը ես ասեցի եթե հասցնեմ մեկի զանգում ասում չէ չհասցրեցինք մի 5 րոպե ինքը ծնվեց երեխան ասում լավ գնացեք մեր ծննդատուն ես արդեն զգուշացրել եմ ինչից է նեղված եղել այդ կինը գնացել է այլ ծննդատուն դա ասեց հերոյ է ինձ ավելի մոտիկա գիտեք ոնց այդ վերաբերմունքն էր շուտ գայիր այդ գիտեք ոնց մենք պետք է կանանց վերաբերվենք որպես հավասար process-ին մասնակից այո մենք բժիշկ ենք այո մեր կողքը մանկաբարձու է այո դա մեր մասնագիտությունն է բայց ինքը մաման է ինքը գիտի ինքը ինչ է ուզում այդ ամենը մենք պետքա գանք մի ինչ որ համալիր որոշման մենք բոլորս պետքա լինենք հավասար դերերում երբ որ մենք բոլորս երբ որ ես կհարգեմ ես ասելով միայն ես չէ մանկաբարձ գինեկոլոգը չի համարի որ կամ մանկաբարձուին որ ինքը ավելի լավ գիտի իսկ կինն էլ լսի դիմացինին երբ որ իրան ասում է որ գիտես դա լավ չէ քո երեխայի համար եւ ոչ միայն ինտերնետում են Google պացիենտի պես ասի չէ գիտեք եթե դուք սա անեք սենց կլինի հա հակառակ կողմից էլ եկեք նայենք մեկ գալիս են պացիենտներն այնպեսի բաներ են ասում գիտեք ոնց ես եթե Google-ն եք ուսումնասիրե ես չեմ շարունակելու այսինքն այդ փոխադարձ հարգանքն ու փոխադարձ վստահությունը պետք է միշտ լինի կինը գալիս է հղիության ավարտի մոտիկ ասում է խաղը լավ չեմ զգում իմ համար այդ ամենամեծ մանն է կինը եթե ասում է ես խաղը լավ չեմ զգում ուրեմն ինչ որ բանը այնց չի ինքն ազգում մոր սիրտն ազգում դու պետքա հաշվի նստես ինչ ով ուզում ես եղի ամենա տիտղոսավոր բժիշկ եղի բաժնիվարիչ եղի ղեկավար եղի դու պետքա այդ բոլոր ընդհանրապես մենք պետքա այդ իմ կարծիքով դա մեծ գրավական կլինի երբ որ մենք բոլորս լինենք հավասար մենք հավասարի պես դիտարկենք որովհետև կանանք գիտեք ինչից են գանգատվում ասում մենք մեզ զգում ենք որպես առարկա հա այդ դա օբյեկտ էլի հա հիմնական գանգատը դա է կինը ասում է ես ինձ առարկա որպես առարկա եմ դու չես ուզում տենց ասենք թե եւ այսինքն ասում են չէ՞ դա երեխան է ծնվում բայց երեխան չի մենակ էլի այդ process-ի մեջ նախ եւ առաջ կինն է ծննդաբերում այսինքն էթիկայի հարցերը դեոնտոլոգիա էթիկա եւ այդ ամեն ինչը պետք է դրա վրա մենք շատ աշխատելու ունենք շատ եւ շատ եւ օրինակ այդ գիտեք ոնց է իսկապես պերինատալ հոգեբան մայրության դպրոցներ այդ բոլոր գործառույթները մենք պետք է օգտագործենք, որ կանայք չվախենան։ Մեկը վախենում են։ Դե վախենալու է, հա։ Մեկը վախը կա, հասկանալի է, որ վախը կա, ու այդ էլ ավելի շատ վախը ոնց որ սերմացնել ավելի մեծ վախ, դա սխալ է։ Այսօր դա էլ ասեմ, մենք ունենք շատ լավ նախաձեռնություն դա աջակից անձ ծնարանում։ Հղին ինքն է որոշում ով այդ աջակից անձը համուսինն է, քույրիկն է, ընկերուհին է։ Սա ձեր ոչ հաստատություն, հա, դա ամբողջ հանրապետությունում դա որ կարող է մասնակցել ծննդաբերությանը։ Կարող է մասնակցել ծննդաբերությանը։ Կեսարյան հատման հետ կապված ունենք սահման։ Չէ, դե հասկանալի է, վիրահատությունն է ի վերջո։ Վիրահատությունն է, վիրասրահը եւ այլն, բայց մենք ունենք նախարարի հրաման, համաձայն որի մենք ամբողջ տարածքում կարող է աջակից անձ լինի, որը մասնակցի ծննդաբերությանը։ Դե սա արդեն քայլ առաջ է, դե ժամանակին թափես չեն թույլատրում։ Ժամանակին ես անվանում եմ այն ժամանակները,
բանտային համակարգ, որովհետև կինը մտնում էր ու դուրս երեխային ի նկատում ես դա չեմ տեսել, որտեղ երբ որ ես արդեն սկսել եմ կլինիկական օրդինատուրայից սկսած արդեն որ սկսել եմ աշխատել որպես բժիշկ, այդ համատեղ կեցության գաղափարը արդեն կար եւ քաղաքականությունը կար, երեխան ծնվում էր, մոր հետ էր այդ ես սկսել եմ աշխատել, երբ որ այդ ծրագրերը կային արդեն, բայց ինչ որ լսում ես, ինչ որ պատմում ես, ինչ որ նայել ես, տանում էին համեն կերակրելուց էին բերում, մաստիտները պրակտիկորեն վերջացան, ներհիվանդանոցի ինֆեկցիաների տոկոսը բավականին իջավ, մի խոսքով, դա մեր ժամանակը ցավոք սրտի մոտենում է ավարտին, բայց վերջում չեմ կարող չխոսել մի այսպիսի կարևոր հարցի շուրջ, որտեղ երկար տարիներ սա նաև սոցիալական, բարոյական խնդիր էր, խոսքը հղիության սերով պայմանավորված ընդհատման մասին է, ես հիշում եմ ժամանակին անգամ չէր թույլատրվում մինչև որոշ, չգիտեմ հիմա դա կա թե չէ, բայց մինչև որոշակի շաբաթական հղիությունը սեր ասել կամ անվճար կարծեմ հետազոտությունների մեջ սեր ասելը չէր մտնում, այս հարցի շուրջ որտեղ ենք հասել։ Մենք շարունակում ենք պայքարել, այո, շարունակում ենք պայքարել եւ բավականին իջել է ցուցանիշը։ Իջել է։ Այո, իջել է ցուցանիշը։ Տեսեք, ոնց է հայտ եկել։ Գիտեք, ինչպես են հասկացել, որ կարծեմ հաշվել էին, որ այսքան տղա, այո, մենք չենք հաշվել։ Եվրախորհուրդում, նորմալ չի, որ 110 աղջկան ծնվում է 114 տղա։ Եվ դա մենակ մենք չենք այդ խնդիրը։ Մենք ամբողջ Անդրկովկազը, կարծեմ Հնդկաստանն անդամ։ Ես ասում եմ ինչ որ Եվրախորհուրդներ հաշվել, իրեն ուրեմն ինստիտուտներն էին հաշվել, դա Ալբանիան էր, դա Վրաստան, Ադրբեջան ու Նոր Հայաստան, եթե չեմ սխալվում, այդտենց թվերին կարող եմ ժամանակին ավելի լավ էի տիրապետում, այս պահին գիտեմ, որ այդ երկրները, ինչպես նաև աշխարհում դա Չինաստանն է, Հնդկաստանն է, Չինաստան, այսօր Չինաստանը իր մեկ ընտանիք, մեկ երեխա քաղաքականության զոհն է, այսօր նա այդ կարծեմ 30 միլիոն ավելորդ ճակերտների տղամարդ կա Հնդկաստանում։ Այո, Չինաստանում մի խոսքով այդ ամենը շատ ծանր հարց է ու ես միշտ ասում եմ որ եթե մենք մի պահ չկանգնեինք այդ տենդենսը չկանգնացնեինք ապա մենք մոտավորապես դա էլ հաշվարկած 2050 թվականին մենք կունենանք աղջիկների իգական սեռի ներկայացուցիչների կտրուկ նվազում, որը նույնպես չի նպաստելու դեմոգրաֆիական աճին։ Հիմա տեսեք, ցուցանիշը իջել է։ Մեկը ուրեմն 14-ից հասել է 7-ի։ То есть 107-ին 100։ Նու էլի աշխատելու ճանապարհ կա։ Կա որոշակի ցուցումներ հա բժիշկների համար, թե ինչպես պետք է աշխատել, եթե տեսնում եք, որ կա ցանկություն այդ սեռով։ Գիտեք, ամենահիմնականը, որ դու հայտնվում է, եթե դու գնում ես այդ քայլին, դու կրիմինալի դաշտում ես, որովհետև եկեք այստեղ մի քիչ էլ մաթեմատիկա է աշխատում։ Մեզ թույլատրված է ընդհատել հղիություն մինչև 12 շաբաթական։ Վերջի կառավարության որոշումը հենց անգամ չի գրում 12 շաբաթական, 11 շաբաթական, 6 օրեկան։ Դա շատ լավ փոփոխություն է։ Որն է պատճառը, հա, սրտի բաբախ։ Չէ, սրտի բաբախը ավելի շուտ է, չէ։ Ավելի բարձր ժամկետի հղիության ընդհատումը վնասակար է կնոջ առողջությանը։ Ահա, սերը լավ երևում է ուլտրաձայնով 12 շաբաթականից հետո։ Այսինքն ընդհատում ենք հղիությունը այն դեպքում, երբ որ մարդը պարզապես երեխա չի ուզում, ինչ-ինչ պատճառների չունեն։ Այո, մենք ունենք մեր դա թույլատ 12 շաբաթ, լրացավ 12 շաբաթական, 12 շաբաթ եւ 3 օրը մեր համար թույլատրելի չի։ Մեր համար նկատեմ մանկաբարձ գինեկոլոգների համար կա կառավարության որոշում, կա նորմատիվ ակտեր, որոնք դա սահմանում են հստակ։ Այսինքն, երբ որ դու գնում ես այդ քայլին, դու արդեն կրիմինալի դաշտում ես։ Եթե ինքը 13 շաբաթականում արել է ուլտրաձայնային հետազոտություն, տեսել է, որ տղա է,
կամ հակառակը աղջիկա չէ, ինչի երբեմն տղայել են ընդհատում, այո, երբեմն տղայել են ընդհատում, այնպես չէ, որ միայն աղջիկներն են թիրախը այդ վերաբերմունքի, դու արդեն, երբ որ դու գնում ես այդ քայլին, դու արդեն կրիմինալի դաշտում ես, որտեղ թույլատրված չի։ Այսինքն այդտեղ մի կետ է, որտեղ բժիշկը արդեն ունի աշխատելու տեղ։ Այո, այսօր այդ տենդենսը իհարկե մի քիչ խառնել են գիտատեխնիկական առաջընթացի արդյունքները։ Դա ոչ ինվազիվ թեստերն են, երբ որ մոր արյունն է վերցվում, իսկ մոր արյան մեջ շրջանառվում է պտղի դենթեն եւ դրանով կարելի է որոշել սեռը։ Դա էլ այդա վերջնական, այսինքն տեսեք 7 շաբաթ, 6 շաբաթ, 7 շաբաթականում վերցվում է արյունը մամայի, որտեղ շրջանառվում է պտղի դենթեն, պտղի որոշակի բջիջներ, որոշվում է սեռը եւ տերմինալ ժամկետին չեն հասնում։ Բայց Տիկին Վարդանյան, չեք կարծում, որ այստեղ մենք շատ հաճախ ես աբորտների մասին, երբ որ խոսում ենք, գնում ենք բժիշկներին ենք հարցնում, ինչ անենք, ոնց անենք, բայց մարդիկ սեռով պայմանավորված ընդհատում իհարկե անում են, որովհետև ունեն այդ հնարավորությունը բժշկության կողմից, բայց ընդհատում անելու ցանկությունը ինչ որ մշակութային է, այսինքն լուծումն էլ պետք է լինի ավելի շատ մշակութային։ Ես էլ կամաց դրան էի գալի։ Մենք բժիշկներս ինչքան չաշխատենք, ես չեմ անի, դուք բժիշկ լինեք չեք անի, երրորդը կամ չորրորդը անբարեղ խիղճ լինելով կգնա դրան։ Պարզապես պետք է այնպես լինի, որ հիշում եք մի հատ արշավ եղավ։ Ես ուրախ եմ, որ ես 3 աղջիկ ունեմ։ Այդ արշավները պետք է անընդհատ կրկնվեն։ Անընդհատ պետք է այդ հոգեբանական գրոհը, անգամ եթե մենք դա գնահատենք որպես գրոհ, պետքա լինի, որովհետև ես էլի եմ ասում, դասարաններ կան դպրոցներում, որտեղ 25 հոգի են, որից 8-ն է աղջիկ։ Իմ աղջիկա դասարանում 7 աղջիկ են, 22 տղա։ Պարզ է, չէ՞։ Դա այսինքն մենք պետք է աշխատենք ամբողջ սոցիումով, մենք մեր ամբողջ հասարակությունով պետք է աշխատենք, մենակ բժշկին, էլի եմ կրկնում, բժիշկը դեպք եմ ունեցել, երբ այդ թեստերն են արել, զույգ պտուղ, անպտղությունից հետո զույգ երեխաներ, կինը գալիս ասում է, ես այդ թեստն եմ արել, ինձ ասել են աղջիկ է, ասեցի բժիշկ մանեք եք, զանգում են մեր բժիշկներից, ասում է դե ուրիշ տեղ կգնա, ասում եմ ուզում է ուր ուզում է թող գնա, ինքը ազատ է, որովհետև ես ջանք եմ գործադրել, որ ինքը հղիանա, օգնել եմ, ուղղություն եմ տվել եւ այլն, որոշակի բուժումներ եմ արել, գալիս է 12 շաբաթականը զույգ տղաներ են, այսինքն թեստն էլ կարա սխալվի, եւ աստծո հաջողությամբ զույգ տղաները ծնվում են, ինչ եմ ուզում ասեմ, մենք այդ արատավոր երևույթի հետ մենք բոլորս պետք է պայքարենք, այո, մենք առաջի դերերում ենք, մենք բժիշկներս, որտեվ սկզբնակետը, վերջնակետը մենք ենք, սկզբնակետը մենք ենք, երբ որ մենք թեստեր ենք առաջարկում, վերջնակետը մենք ենք, երբ որ մենք անում ենք այդ գործողությունը, բայց մեզ պետք է նաև օգնի հանրությունը, ասում եմ, այդ արշավները իրանք շատ կարևոր են, այդ հոգեբանական գրողը անգամ շատ կարևոր է, ունեմ այսօր բազմաթիվ հղիներ, որոնք ասում են ոչինչ, որ 4-րդ աղջիկն է, տղա էլ կունենամ, չեմ ունենա, ոչինչ։ Այսինքն որոշակիորեն արդեն որոշակի էֆեկտ տեսնում ենք, բայց միևնույնն է, այստեղ ես որպես մարտահրավեր հենց դա է մի անգամ մի քանի տարի առաջ Վրաստանում ելույթ ունեցա, երբ որ մենք ծրագիրն էինք ամփոփում եւ Վրաստանում ելույթ ունեցա, այդ ժամանակ դեռ այդքան տարածված չէին ոչ ինվազիվ թեստերը ու ես դա հենց դա ասեցի, որ մեր մարտահրավերը նա է, որ մենք
ուլտրաձայնի բժշկի հետ էլ պայքարենք, ասենք Սերմիա ասա, մենք մեր կոլեգաների հետ քարոզչական ասենք, բայց ինքը արդեն մենք իրանց չենք էլ տեսնում այն, որ 6-7 շաբաթականում այդ թեստերը անում են, տեսնում են, որ սեռը իրանց ուզած սեռը չի։ Այսինքն այստեղ մենք արդեն անզոր ենք, այստեղ պետքա լինի այնպիսի հասարակություն, որը աշխատելու է այդ ուղղությամբ։ Որպես օրինակ ասեմ, այո, մենք մեզ դժվար է արատով երեխային մեծացնել։ Զարգացած երկրներում մեր վրա նայում են քառակուսի աչքերով, երբ որ մենք ասում ենք, որ այսինչ արատը մենք ընդհատում ենք։ Դրան կա պատճառ, ու ես չեմ մեղադրում այդ զույգին, որովհետև դա դառնում է մեծ խնդիր ոչ միայն ամուսինների համար, այլ ամբողջ ընտանիքի համար։ Հայաստանում կոպիտ ասած այդ ինֆրաստրուկտուրան չկա երեխային մեծացնելու համար։ Այդ ամեն ինչը ես չեմ մեղադրում։ Կան արատներ, որոնք Հայաստանում հոյակապ շտկվում են։ Կան արատներ, որտեղ մենք ունենք խնդիր, հա? Եվ ես չեմ հենց այդ վաղ դիագնոստիկայի իմաստը նրանումն է, որ եթե կա ինչ-որ խնդիր, բժշկական ցուցումով, ճիշտ բժշկական ցուցումով ընդհատվի թույլատրելի ժամկետներում։ Բայց տեսեք, այդ նույն իրավիճակում, երբ որ գնում ես վերապատրաստում, քառակուսի աչքով են, որտեղ այն սոցիումը ինքը ասում է Աստված այդպես է տվել, հա բայց այդ նույն սոցիումը ապահովում է այնպես այդ երեխաներին ու իրանց ընտանիքները, իրենց վրա մնում է հոգեբանական բեռը, ֆինանսական բեռը հնարավորինս պետությունը վերցնում է իր վրա։ Մեր պետությունն էլ է որոշակի քայլեր անում, բայց դեռ անելու ունենք։ Այո, խնամակալին տրվում է գումար, բայց գիտենք այն մինիմալ գումարներն են, որոնցով շատ դժվար է գոյատևել, ապրել, նաև ծնողներից մեկը, մեծ մասամբ մայրիկը պարզավոր պահում է այդ երեխաներին, մենակ հայրիկն է աշխատում։ Մի խոսքով, գիտենք ինչ խնդիրներ ունենք այդ հարցում։ Դրա համար որպես օրինակ ես բերեցի արատը, բայց մենք պետք է աշխատենք, որ ցանկացած սեռի երեխան, այսօր մենք պետք է աշխատենք նրա վրա, որ մենք այնքան կորուստ ենք ունեցել տարիների ընթացքում, նամանավանդ 20 թվին մի ահռելի կորուստ ենք ունեցել պատերազմի հետ կապված։ Եվ վերադառնալով այդ առաջին հարցին, երբ որ մենք 20 թվից հետո ասում ենք, որ այ հիմա հաստատ հայ մայրեր ունեցեք, հա, շատ երեխաներ, մեծ դեմոգրաֆիական աճ է պետք, հարց է ծագում, եթե աղջիկներին զրկեք ծնվելու իրավունքից, ով է ձեր երեխաներին, ով է երեխաներին ունենալու, ես միշտ դա եմ բանում, անգամ ասեմ ձեզ, ես վիճաբանում եմ այդ հարցով նաև վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներով զբաղվող բժիշկների հետ, որոնք ունեն նաև հնարավորություն, տեսեք ոնց է, կա հնարավորություն, ես ասում եմ, օքեյ, դա լավ հնարավորություն է, երբ որ վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառման ընթացքում կարող է նախապես որոշված լինի սեռը երեխայի եւ հենց այդ սաղմը դրվի ուրեմն մայրիկի արգանդի խորոջ, օքեյ։ Ընդունում եմ, երբ որ ասենք 3 աղջիկ կա, 4 աղջիկ կա, ինչ որ ընդունել է։ Երբ որ կինը առաջի հղիության է գնում, այդքան դժվար ստացված օժանդակ վերարտադրողական տեխնոլոգիանով, այո, դա իր իրավունքն է, բան չունեմ ասելու, դա իրեն իրավունքն է, ես կնոջ ամուսնու ընտանիքի իրավունքն չեմ, բայց այդ գործողությանը գնալ մտածել տղայա թե աղջիկա, դա մի քիչ ընդունելի չէ։ Համաձայն եմ։ Շատ շնորհակալություն, թեման այնքան հետաքրքիր է, մենք արդեն 1 ժամ է զրուցում ենք, ճիշտ ասած, որ անverջ կարելի է խոսել հատկապես ցավոտ թեմաներից է, ես ինքս աղջիկների մայր եմ, այնպես որ լիովին հասկանում եմ, թե ինչ արձագանքներ է հաճախ աղջիկ երեխայի սպասող մայրը ստանում հասարակությունում։ Ես մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գործարար Ալիքը տաղավարում աշխատում էր Լիաննա Խաչատրյանը, այսօր մեր հյուրն է Շենգավիթ բժշկական կենտրոնի գլխավոր բժշկի տեղակալ, Երևան քաղաքի գլխավոր մանկաբարձ գինեկոլոգ Ռուսուդան Վարդանյանը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։